Այսօր Նինոսմինդայի շրջանի փոքր Գոնդուրա գյուղում դեղի ունեցավ ֆուտբոլի առաջնություն Մերուժան Հովսեփյանի հիշատակին նվիրված։ Առաջնությանը մասնակցում էին շրջանի տարբեր գյուղերից ժամանած թիմերը։ Բացման խոսքով հանդես եկավ սպորտի և մշակույթի ծառայության պետ Ջորաս Նախճյանը։ Փոքր Գոնդուրացիներ, մեր հարևան գյուղերի, Ջավախքի գյուղերի ներկայացուցիչ ֆուտբոլիստներ, բոլորը այն ողբերգական դեպքը հիշում եք, երբ որ մեր Մերուժան Հովսեփյանը, մեր լավագույն ֆուտբոլիստներից մեկը շրջանի, ես նրա խաղերը հիշում եմ շրջանային առաջնությունների, շրջանից դուրս, զոհ դարձավ, ավտովթարի, և գյուղը, գյուղի երիտասարդությունը նախաձեռնեց մի հետաքրքիր գեղեցիկ միջոցառում, անցկացնել ամեն տարի ֆուտբոլի հուշամրցաշարժ և դրանով հավերժացնել իրենց ընկերոջ, իրենց համագյուղացու հիշատակը։ Պայծառ երիտասարդ է եղել, աշխուժ, գյուղում սիրված, հարգված, այնպես որ նա արժանի է։ Ձեզ ասեմ, շրջանում 3-4 հուշամրցաշար ունենք, և քաղաքում ունենք Մարգոսյանի, և Կատնադոյում ունենք, Մեծ Խաչալիում ունենք, սա 4-րդ հուշամրցաշարն է ֆուտբոլի գծով։ Իհարկե թիմեր այստեղ դեռ 5-6-ն են, էլի են գալու։ Ես կարծում եմ, որ 10 թիմեր կմրցեն, ինձ թվում է, որ մյուս օրը մենք կարող ենք ֆինալ անել, կիմանանք ֆինալին, կգանք հաղթողներին, սա բոլորը հարգանք է, այստեղ առաջի, երկրորդ, երրորդ տեղ հուշամրցաշարերում վետ չի լինում, իմացեք։ Սիրելի երիտասարդներ, այսօր փոքր Գոնդուրա գյուղում տեղի է ունենում հուշամրցաշար։ Հուշամրցաշար, որը նվիրված է մեր գյուղի ամենանվիրված և սիրված, հարգված այն երիտասարդին, որը մայիսի 27-ին դժբախտ պատահարի զոհ դարձավ, ավտովթարի զոհ։ Ուստի այստեղ բոլոր հավաքվածներին ես խնդրում եմ շատ լավ պայքար, մեկը մեկին ոչ կոպտել, առանձին հայհոյանքներ ոչ էլ բան, որ նոր ուժեղը թող արժանին հաղթանակ տալ։